Կարևորելով Արցախցիների կայուն զբաղվածության ապահովումն ու Արցախում արկա թափուրհաստիկների վերաբերյալ իրազեկումը, տեղեկացնում ենք, որ այս պահին Արցախում, մասնավորապես Ստեփանակերտում, արկա են մի քանի հարյուր թափուր աշխատատեղեր։ Աշխատանք առաջարկող կազմակերպությունների թափուրհաստիկների աշխատավարձի չափի եւ այլնի մասին կարող եք տեղեկանալ այցելելով Արցախի Հանրապետության աշխատանքի, սոցիալական եւ միգրացիայի հարցերի նախարարության պաշտոնական կայքեր։ Անհրաժեշտ է ընտրել ԱՀ պահանջվող մասնագետներ պատուհանը, տարածքային ստորաբաժանումներից ընտրել օրինակ Ստեփանակերտն ու ծանոթանալ թափուրհաստիկների ցանկին։